Սրբատաշ ու կիսամշակ քարերի զուգորդ Սունյան, Վահագն և Հասմիկ Հովհաննիսյան ցուցիչկա լրագրողների մեջ թերոջ։ Նկարված հարավուսի հատակագիծ ունեցող տաճարը իր գավթով կանգնած է հարավային, պարիսպը ունի 3 մուտք։ Այս նիստի մասնակիցներին Գանձասարը իր գոյության 7.5 դարերի Գանձասարը ուշել է Վազգեն Մոսկվայից Արկադի Վարդանյան։ 3 պատման աշխատանքները կանգնեցված են, սակայն հարցը դեռևս չի լուծված. 3 պատումը ապա մոնտաժել, թե շարունակել։ Ես դեռ չեմ հանդիպել որևէ մեկին, ում հետ որ առնչվել եմ, որևէ մեկը համաձայն լինի 3 պատումը շարունակելուն։ Բոլորը առաջարկում են քանդել և քանդել, ապա մոնտաժել այդ արված 3 պատումը։ Մեզ համար շատ ոգևորիչ է այն մեծ հետաքրքրությունը, որը ցույց տվեց հասարակությունը, հանրությունը, լրատվամիջոցները մեր նախնյաց շարանգության պահպանության հարցում։ Դա շատ լավ հենք է մտածելու համար, որ այսուհետ նման դեպքեր, ինչպիսիք Գանձասարի հետ են պատահել, չեն կարող լինել, ոչ միայն որովհետև պետական մարմինները արգելք կհանդիսանան դրան, այլ որովհետև և առաջին հերթին հասարակական կարծիքը դա չի ընդունի։